Բարեկամներ, ողջունում եմ բոլորիդ Միլայի խոհանոցում եւ առաջարկում կանաչ լոլիկով մի շատ արագ մարինադի բաղադրատոմս։ Հրաշալի բաղադրատոմս է, պրակտիկ ձեռքի տակ օգտագործելու համար շատ հիանալի։ Մեզ հարկավոր է կանաչ լոլիկ եւ յուրաքանչյուր կիլոգրամի համար հարկավոր է 200 գրամ կարմիր պղպեղ, սխտոր է հարկավոր եւ աղ։ Բարեկամներ, մատչելի բաղադրատոմս է, մարինադը պետք է առնվազն մարինացնել 4-ից 5 ժամ, այնուհետև պահել սառնարանում, մնում է 2-ից 3 շաբաթ անվնաս, հաճելի, բայց խորուրդ չեմ տա պահածոյացնել, սա պահածոյացնելու համար չէ։ Առաջին քայլով պետք է լոլիկները բաժանել բարակ շերտիկների, բայց ոչ մինչև վերջ, հիմա բաժանեմ և ձեզ ցույց տամ։ Ահա այսպես, կտրատեցի շերտերի, բայց չհասցրեցի մինչև վերջ։ Այդպես վարվում ենք բոլոր լոլիկների հետ, ինչքան որ ուզում ենք պատրաստել։ Ասեմ ձեզ, որ կանաչ լոլիկը բավականին առողջարար բանջարեղեն է, այնպես որ փորձեք շատ օգտագործել ձեր ճաշացանկի մեջ։ Հիմա լոլիկները բոլորը այսպես կտրատում ենք, իսկ պղպեղն ու սխտորը պատրաստում ենք անցկացնել բլենդերով կամ աղալ, եթե ունեք աղաց։ Ես պատրաստեցի նաև պղպեղը, վրան դնում եմ սխտորը, չեմ հիշում խոսքի սկզբում ասացի թե չէ, խորուրդ եմ տալիս, ուշ աշնանա, հատկապես ձմռան սկզբին, որքան հնարավոր է շատ սող ու սխտոր օգտագործեք, օրինակ այս մարինադը չափազանց հարմար բաղադրատոմս է, հենց այդ առիթից օգտվելու եւ սոխն ու սխտորը, կոնկրետ սխտորը շատ օգտագործելու։ Մանավանդ եթե ձեր ընտանիքում կան սխտոր չսիրողներ, ահա այս մարինադի պարագայում մարինադն այնքան համեղ է ստացվում, որ ուզած-չուզած սխտորը ուտում են։ Ավելացնեմ նաև, եթե սիրում եք կծու, կարող եք ահա պղպեղի մեջ ավելացնել նաև կծու տեսակը, այդպես ավելի մի տեսակ կծուն հաճելի է, չէ՞, թթվի մարինադների հետ, այդպես ավելի ախորժելի է դառնում։ Հիմա բլենդերով անցկացնեմ պղպեղն ու սխտորը եւ միանամ ձեզ։ Ստացա ահա այսպիսի զանգված, որը տեղափոխում եմ ամանի մեջ։ Ոյ, զգույշ, պետք է տեղափոխել։ Մի փոքր կտոր պղպեղ չի աղացվել, հիմա նորից է հանեմ։ Պղպեղին ավելացնում եմ աղ ըստ համի, լավ կլինի ավելացնեք խոշոր աղ, խառնում եք, մի հատ համտեսում եք, համտեսեցի, հրաշալի էր։ Հիմա այս բաղադրության մեջ եք սուզում լոլիկները և աշխատում եք ամբողջ արանքներում տեղավորել ահա մեր ստացած այս թանձրուկը։ Կարելի է ձեռնոց հագնել, տեսեք էլի կար կտոր, ոչինչ, կարևորը առամատն է, համն է, որ կա։ Ամբողջ լոլիկների այս կտրատված արանքներում դուք աշխատում եք լցնել պղպեղային այս մածուկը, այս թանձրուկը։ Բոլոր լոլիկների հետ այսպես այս դաժան գործողությունից եք իրականացնում։ Ահա այսպես։ Այնուհետև լոլիկները տեղափոխում եք հերմետիկ փակվող ամանի մեջ և շատ պինդ փակում բերանը ու տեղափոխում սառնարան։ Առնվազն, ինչպես խոսքի սկզբում ասացի, 4-5 ժամ պետք է մարինացվեն։ 4-5 ժամից հետո լոլիկը պատրաստ է մատուցման, բայց ինչպես շատ տանտիկիներ արդեն իսկ փորձով համոզվել ենք, որքան երկար մարինացվի, ասենք թե կուզ մեկ ամբողջական գիշեր, այնքան շատ ավելի համեղ կլինի մարինադը։ Ահա այսպես, սիրելի բարեկամներ, բոլոր ամբողջ գործողություն իրականացնել և ձեզ ցույց տամ ինչպես շարունակել։ Լոլիկի ողջ քանակությունը ահա այսպես լցոնելուց հետո ավելացած հեղուկը նույնպես լցնում ենք։ Բարեկամներ, ուշադրություն դարձրեք, որ ամանը բավականին փոքր է, ինչու, որ լոլիկներ ավելի սերտ լինեն, ավելի սեղմ լինեն, ազատ աման այս դեպքում պետք չի, պետք է
խիտ լինի զանգվածը, որ իրար կպած լինի եւ մարինացումն ավելի արագ լինի։ Ահա այսպես փակում ենք հերմետիկ կափարիչով եւ տեղափոխում սառնարան։ 4-5-5-6 ավելի ճիշտ ժամից հետո հրաշալի, բուրող, թարմ, ախորժելի մարինադը պատրաստ է։ Պատրաստեք այսպես եւ վստահ եմ շատ կգոհանաք։ Ահա եւ վերջ։ Համեղ, առողջարար, գեղեցիկ, ինքնատիպ